թատերականում եմ սովորել կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտում Երևանի։ Ու ոնց որ ես այդ տարեկետումն եմ ստացել 4 տարի, ինչի հետևանքով 21 տարեկանում եմ գնացել բանակ։ Ես մեծացել եմ Վանաձորում ու եղնիկները Վանաձորին բնությամբ շատ նման էին։ Ես շատ էի սիրում եղնիկները։ Ինձ թվում է վերին կամ անդվնյան ինչ-որ իմաստով կամ ինչ-որ շատ իմաստով տեղյակ էր, որ պատերազմական գործունեությունը ծավալվելու, կարող նույնիսկ գիտեին երբ կոնկրետ, բայց ինձ կամ իմ հրամանատարին непосредственно իմ վերադասին որպես զինվոր կամ որպես обычный офицер, տենց ինֆորմացիան հասանելի չի ցանկացած դեպքում։ Կոնկրետ պատերազմի սկսվելու րոպեն մոտավորապես 7:20 եմ ես հիշում մեր լոկացիայում։ Բանակում կար մեծ հասկացություն կիրակնորյա գրաֆիկ, ոնց որ ավելի թեթև օրը սկսվում։ Սուրճ եմ սարքում, դուրս եմ գալիս շենքից, պտտվում եմ դեպի Կուրիլկա, նստում եմ իմ քոթուկին, սուրճ եմ վայելում ու ինչ-որ պահի ինձնից աջ հատվածից պայթյուն եմ լսում։ Այդ կողմի վրա գտնվում էր երկրորդ եղնիկների երկրորդ պաշտպանական հատվածը։ Ես երրորդում եմ։ Ու մի քանի րոպե տարբերությամբ մռավ սարի կողմից է պայթյուն գալիս։ Երբ որ վերջապես հայտարարվում է մեզ ասվում է, որ պատերազմ է գնում, պետք է բրոնեժիլետ, զենք եւ պատրոններ եւ այլն լցնել, ինչ ասես, միանգամից պանիկա է սկսում, որովհետեւ ոչ մեկ զարթնած չէր։ Կիրակի օրվա գրաֆիկա, սա խլուդոս էր։ Ինչ-որ պահի օֆիցերն է գալիս, պատրոնների ցինկերով, ծնկով ջարդում է ցինկը գցում է, ասում է, լցեք գնում է։ Հետաքրքիր փաստ, այդ 116 հոգի էինք այդ պահին այդ կազարմայում պարկած ու այդ 116-15 բացի ինձնից հոգուց մենակ մի հոգի էր կարողանում պատրոն լցնել մագազինի մեջ։ Ես ու ինքը 115-14 հոգու համար մի ժամ երևի պրոստը պատրոն ենք լցնում ֆիալետովի մատով արդեն։ Ու ինչ որ տենց երևի 2 ժամ այդ կազարմայում պատուհանների տակ բարակ գրիշով տեղ, որտեղ լյուբոյ սնարդ գծակի կմտնի նստած ենք։ Հետո հրամանագարից դուրս գալ պլաց ավելի երևացող տեղ։ Ես կարող եմ չպետք է այսքանը պատմեմ, բայց սա իրականությունն է։ Դուրս եկեք պլաց շարվեք բոլորը, то есть 3 գիծ կառոպկա երկար։ Պլացում, որ դրոնը sense հենեն։ Դուս են գալի, շարվում ենք պլացում, արագ է ամեն ինչի իհարկե, 2 շարքը գնում է գլխավոր ճանապարհով, մենք ճահիճով, ինչ ասած ցեխերի մեջով, դուրս են գալիս դեպի անտառ, անցնում ենք հասնում ենք ինչ-որ դաշտանման հատված, երևի պոլիգոն էր։ Ու 3 մասի են բաժանվում այդ զորքը, գետի մոտ, մի քիչ ավելի բարձր խոլմի վրա ու տակը գետի մոտ էլի։ Ինձնից 10 մետր մոտավորապես հեռավորության վրա մի հատ մեծ ծառ կար, sense դուպլոյով, դրա տակ դրել էինք զենքերը, sense իրար վրա, խաչաձև ու բոյետեխնիկան։ То есть այնտեղ պատրոն, սնարդ եւ այլն։ 10-15 մետր ինձնից հեռավորության վրա, այստեղ գետն է անցնում իմ կողքը, ես ունեի բակլաչկա, որի մեջ ջուր էի լցնում, խմում էի, տեղում գետից ոնց որ կրանից հարմարվել էի ծառի տակ։ Ու այդ իմ ուտելու ընթացքում ինչ-որ պահի մի հատ սնարդ գալիս է ուղիղ զենքերի վրա է կպնում, զենքերը պրոստը գոյություն չունեն, բնականաբար կողքի սնարադները տեղում թռնում է օդ, ու երկրորդ սնարադը իմ դիմաց է հանգնում մետր մոտավորապես հեռավորության վրա։ Իմ գլխին ստեղ դուրս եկածող մի հատիկ է եկել ասենց խփել, ունքի աչքն է վնասել, ունքի ներքևի հատվածից է տվել ոսկորին ու 27 սանտիմետր ոսկորի ջնջուխում է տվել ու ռեկաշետել է։ Այդ պահից սկսած ինձ վալնեից գցում է ծառի վրա անգնում եմ գետը, գիտակցությունս չեմ կորցնում, ինչ որ sense սպիտակ ամեն ինչ չեմ տեսնում, դե բա ֆակտո այս աչքը վնասվածը չկա, կարելի է ասել այդ պահին արդեն։ Ձախ աչքով տեսնում եմ, բայց շոկային լույսից կրակից դեմքս վառված է ու չեմ զգում, բրուսախ ոնց որ խփում ես այդ հատվածը պրուժին է անում, սա մարմինս տենց է։ Չեմ զգում ինչքանս կա, ինչքանս չկա։
10-12 օր կոմայում եմ ապրում ու դուրս եմ գալիս կոմայից։ Ինքը մեծեկամինտոզնի կոմա էր, то есть ինձ հատուկ էին կոմայի մեջ իջացրել, որ ներքին դավլենյան ոնց որ ուղեղի հետ խնդիր չառաջացնի, որովհետև չկա պաշտպանիչ շերտը, չթափվի, այսպես ասած, այդ ճնշումից, պուլսացիայից։ Իրականում արտաքին տեսքի հետ կապված ոչ մի բան չեմ կարող ասեմ, որովհետև ես գիտեմ ի սկզբանե տեսքս ոնց էր։ Կոմայից դուրս գալուց 2 օր առաջ ինձ եւս մեկ անգամ վիրահատում են, հեռացնում են վնասված աչքը ու ոսկորը, որը 10 օր, մոտ 10 օր իմ վրա է եղել։ Այդ առաջի օպերացիայի շնորհիվ ինձ մոտ հիմա սենց է տեսքը, որովհետև երկու տեսակ է լինում, կամ դու շարժում ես աչքդ, կամ դու չես շարժում աչքդ։ Դա մկաններից է կախված։ Առաջի օպերացիան տիտանե պլաստինա տեղադրելու մասին էր, որը այդ պահին Հայաստանում առաջի անգամ էր դա արվում, 3D մոդելավորման ու 3D տպման իմ սկանարած գանգը տպվում է ու իր վրա տիտանից պլաստինան ճիշտ ձև հավաքվում է, որ հետո իմ ոնց որ գլուխը բացեն դնեն միանգամից փակեն։ Բայց շրամի օրինակ օպերացիայից ես հրաժարվեցի, ինձ համար ոնց որ ոչ թե հիշեցում իհարկե, բայց ինքը ոնց որ ֆազա է կյանքի ինձ համար, ինչ որ գիծա, որից հետո ուրիշ տեղ ես։ Ես շատ ամեն ինչից գոհ եմ, որովհետև աշխատում եմ թատրոնում, իմ սիրած գործով, մասնագիտությամբ։ Այդ բեմին նայել միշտ արժի, մինչև ներկայացումը։ Հարգելի դերակատարներ, խնդրում եմ համեցեք մուտքերի։ Այս պահին ակտիվ ներկայացումներից, որոնց մեջ ես զբաղված եմ, դա Համլետի ինտերպրետացիան է, Գրիգոր Խաչատրյանի, Քին ներկայացման մեջ մեր վերջի թատրոնի վերջի պրեմիերան է դա, այնտեղ ես երաժիշտ եմ խաղում, պայմանական Մոցարտն եմ խաղում։ Խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր վստահ չեն, ինչի են իրանք կենթանի, իսկ ուրիշը իրանց ընկերը, եղբայրը, հարազատը չէ, ինչի է այդպես ստացվել, որ պատերազմը իրանց այդքան ցավ է պատճառել ու եթե մարդիկ կան, ովքեր իրանց մեջ հարցն են տալիս, թե իմաստը որն է շարունակելու, ապրել կամ ինչ-որ բանով զբաղվել ընդհանրապես, ես իմ պոզիցիան դրա հանդեպ սենց նա եթե ես լինեի տենց մարդ, ես ինքս ինձ կհարցնեի, բա ինչի եմ ես դեռ ապրում։ Բա որտեղ մնաց մեծ գաղափարը, անհայտ կյանքի իմաստ ասվածը, այդ փնտրտուքը, ինչ ենք մենք ծնվել, գալիս ես աշխարհ, ինչ ենք հետապնդում, ինչի համար ենք ապրում, ու որն է իրական անմահությունը։ Դու չգիտես վաղվա օրը քեզ ինչ է բերում, ոնց դու կարաս չուզենաս այդ վաղվա օրը ապրես։ Ես վստահ եմ, որ պատերազմի ու իմ վիրավորման ու այդ ամեն ինչի անդրադարձի իմ վրա մեծամասամբ 80-ից 90% դրական ազդեցություն է ունեցել իմ տեսակի, իմ մարդ տեսակի վրա։ Չարիքի փոքրագույն ասվածը չի սա։ Ես վստահ եմ, որ դա պետք է լիներ իմ հետ, որովհետև ես ապրում եմ բավականին ուրախ։ Ես տեսնում եմ բավականին շատ